Բարի երեկո, դուք դիտում եք Բաց հարթակ, այսօր իմ հյուրը քաղաքագետ Հարություն Մկրտչյանն է։ Բարի երեկո, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես, ինչու մարեց հերթական շարժումը, ինչու ընդդիմությունը որևէ կերպ չի հաջողվում համախմբել թեկուզ այն մարդկանց, ովքեր ինչ որ չափով դժգոհ են իշխանությունից։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դե եթե ընդդիմությունը իր առաջ դրած խնդիրներին հետևողական լիներ եւ փորձեր այդ խնդիրների ուղղությամբ գնալ, գուցե ինչ որ հաջողություններ գրանցեր, այսինքն երբոր ինքնասառեցված հոգևորականը ի սկզբանե խնդիրեր դրել, պայքարելու եւ Տաուշի մարզի մեր հայրենակիցների լեգիտիմ պրոբլեմները բարձրացնելու եւ այդ պրոբլեմների լուծման հետեւից գնալու, մենք տեսանք, որ հրաապարակը բավականին մարդաշատ էր։ Բայց երբ որ դա վերաճեց արդեն քաղաքական ուլտիմատում պահանջների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հասկացան, որ այստեղ գործ ունեն մի մարդու հետ, մի շրջանակի հետ, որը նախկինի օրինակով 2021 թվականի ընտրություններից հետո, երբ որ Լաուին էին փորձում Հանրապետության փողոցներում արտնասնել, նույն օրակարգն է իրենց մոտ, ոչինչ չի փոխվել եւ խնդիր է դրել արմատական իշխանափոխության։ Այստեղ էլ իրենք ցախողել են իրենց ինչու, որովհետեւ հստակ բաժանարար գիծը չտարան նախկինների միջև, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները որևէ պարագայում, կարծում եմ, սա բոլորի համար այլևս ակնհայտ է, արձանագրել են, որ նախկինի վերադարձ կամ նախկինի ռեբրենդինգ չի լինելու, անկախ նրանից, թե դեմքը ով է փոխարինված, ինքնասառեցված հոգևորականը, նախկին հանրապետական երիտասարդը, որ այդպես էլ չի ուզում արձանագրի, որ ինքը եղել է նախկինում հանրապետական։ Այսինքն կարծում եք, որ եթե Բաքրատ Գալստանյանը հայտարարեր, որ որևէ նախկին քաղաքական գործիչ, նախկին նախագահ, նախկին, չգիտեմ, վարչապետ չկա այս շարժման կողքին, հասարակության ավելի մեծ հատված կհավաքվեր նրա շուրջը։ Ինչ որ առումով այո, բայց նաև պետք է պատասխաներ մի շատ կարևոր հարցի, ինքը դեմ է սահմանազատմանը, թե ոչ, որովհետև դեմ լինել սահմանազատմանը հերթական անգամ եկեք արձանագրենք, դա նշանակում է չհայտարարել, չհայտարարված պատերազմի մեջ մտնել Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը գնալու է ռազմական գործողությունների, բարձրաձայնել կիրանցի մեր հայրենակիցների լեգիտիմ պրոբլեմները, դա այլ հարց է։ Եթե այս մարդիկ խնդիր դնեին պրոբլեմների ետևից գնալու, լեգիտիմ պրոբլեմները բարձրաձայնելու, այդ պրոբլեմների լուծմանը հասնելու ճանապարհը, գուցե հաջողություններ գրանցեին, գուցե իշխանությունները նրանց հետ հանդիպեին, քննարկեին, բայց երբ որ այդ ամեն ինչը վերաճում է արմատական ուլտիմատում պահանջների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այստեղ շատ ադեկվատ են։ Եվ վերջո նաև իրական Հայաստանի գաղափարը, որ վարչապետը նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում ստացել է ժողովրդի հավանությունը, սա եւս անհերքելի ճշմարտություն է, որովհետեւ այս ողջ ընթացքում 2020-ից հետո մենք ինքներս էլ, ես իմ մասով ամենայն դեպս, այդ քարոզը անընդհատ եմ դարել, որ պետքա դասեր քաղել անցյալից եւ իրական Հայաստանի գաղափարը ի վերջո ընդունել։ Եվ արդից օգտվելով նաեւ հերթական անգամ ձեր տաղավարում, ձեր թույլտվությամբ նաեւ կարող եմ իմ մասով ասել, որ ես իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, քանի դեռ աշխարակարգը այսպիսին է, որևէ պարագայում ես ինքս որևէ քաղաքական ճամբարում, քաղաքական առաջնորդի կողքին չեմ պատկերացնում իմ տեղը, այն մարդկանց կողքին, ովքեր Հայաստանի Հանրապետության 29743-ից 1 մմ դուրս Հայաստանի Հանրապետություն կպատկերացնեն։ Սա է ուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եւ սրանից դուրս յուրաքանչյուր օրակարգ, որ փորձում են պարտադրել դրսից ներմուծված մեր հայրենակիցներով, դրսից բերված մեր հայրենակիցներով, ինչ որ քրեական հեղինակությունների հեղինակությունը գործի դնելով, սա ձախողման է ենթակա եւ ձախողվելու է միշտ։ Բայց ինչու, դուք էլ նշեցիք դա, ինչու շարժումը, երբ այնտեղ Տավուշը հանուն հայրենիքի ձևավորվում էր, նպատակը սահմանազատման դեմ գնալն էր, հասավ Երևան եւ փոխվեցին խաղի կանոնները։ Դե որովհետեւ ի սկզբանե Ռոբերտ Քոչարյանի կողքին հայտնված ինքնասառեցված հոգեվորականի նպատակները բոլորիս համար ակնհայտ էր։ Այդ ինքն էր, որ անընդհատ հերքում էր եւ ասում էր, ես որևէ կապ չունեմ Ռոբերտ Քոչարյանի հետ, որևէ արմատական պահանջ չկա մեր մոտ, մենք Տավուշի մեր իմ թեմի, իմ հոտի խնդիրներն են բարձրաձայնում, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեսան, որ գործ ունեն շարքային ստախոսի հետ, ով տարբեր դրվագներով սուտ է խոսել, խափել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եւ սուտը մեր կյանքում տեղ չունի։ Սա է։ Պետք չէ խափել հասարակությանը, անգամ եթե դու ռադիկալ պահանջ ես տնում իշխանափոխության, սա եւս պետք է բացահայտանել։ Ինչ իմաստ ունի գիրանցից քայլել միջև
Աբովյան քաղաքի մատույցները հասնել եւ պնդել, որ որևէ պարագայում վարչապետի հրաժարականը իրենց օրակարգում չէ, բայց Հանրապետության հրապարակը 33,500 քաղաքացիներով լցված տեսնելու պարագայում էйֆորիայի մեջ ընկնել եւ մեկ ժամ ուլտիմատում պահանջ ներկայացնել։ Այս դեպքում խնդիրը իրականում ո՞րն է՝ գաղափարի կարգախոսի ոչ ճիշտ ընտրությունը, որ այսպես ազգային ազատագրական գաղափարներ լինեն՝ մուշ, սասուն, ազատագրենք, սա, թե ընդդիմության առաջնորդի խնդիրն է, որ որևէ հասարակությունը այդուամենայնիվ եթե սկզբում որոշ չափով անգամ հասարակության մի փոքր հատված թեկուզ ձեր ասած 30,000-ը գնում է, բայց հետո այդ 30,000-ից մնում են 2-3,000-ը, այսինքն ընդդիմության առաջնորդի խնդիր ունի ընդդիմությունը, թե ճիշտ կարգախոսի, թե ընդդիմության առաջնորդի, թե կարգախոսի, թե օրակարգի, բոլոր դրվագներում նրանք ծախողել են իրենց, բոլոր դրվագներում ընդդիմությունը ասելիք չուներ, ընդդիմության ասելիքը ոչնչով չէր տարբերվում 2022 թվականի իրենց ասելիքից լավոյին արտնասնելու այս պրոցեսից, սա ուղղակի դեմքի փոփոխությամբ հոգևորականի սկեմի եւ խաչի տակ պահկված, քողարկված քաղաքական հստակ շարժում էր, որը նաեւ ստացել էր վեհապար հայրապետի օրհնությունը։ Ողջ խաղադրույքը Ռոբերտ Քոչարյանի կողմից իրականացված էր հենց հոգևորականի սկեմի եւ խաչի վրա։ Այստեղ է ֆենոմենը։ Եվ ի վերջո եկեք շարժումը մի փոքր հեռվից կանք, հա, երբ որ շարժումը քայլում էր կամ բռնել էր ճանապարհը դեպի Երևանի Տաուշից, այդ ընթացքում Հայաստանի Հանրապետությունում մայրաքաղաք Երևանում բռնության ենթարկվեցին լրագրողներ, բռնության ենթարկվեցին առանձին անհատներ, մարդիկ, ովքեր հանդգնել էին Սրբազանի անվան շուրջ ձևավորված այս թնջուկը վերլուծել, առողջ քննադատության ենթարկելու, այս մարդիկ Ռոբերտ Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանի ախրանիկ օգնականի միջոցով բռնության էին ենթարկում այս մարդկանց, ինչու, որ այ մեր սրբությանը չկպնեք, սրբազանը մեր սրբությունն է, այ հոգևորականին չհամարցակվեք քննադատել, հոգևորականը ճիշտ է եւ որևէ պարագայում նրան քննադատել չի կարելի, ինչու էր սա արվում, որպեսզի իրենց սցենարը հաջողությամբ պսակվի։ Բայց Հայաստանի Հանրապետությունում 2018-ից հետո խոսքի ազատությունը ամենամեծ ձեռքբերումն է, որ մենք կարող ենք արձանագրել, եւ դա ի պատիվ նաեւ իշխող քաղաքական ուժի, ի պատիվ Նիկոլ Փաշինյանի է դա տեղի ունեցել, սա չարձանագրել եւս ապերախտություն առնվազն կլինի, ու այս մտնոլորտում Հայաստանի Հանրապետությունում կլինի հոգեվորական, կլինի քրեական հեղինակություն, կլինի նախկին քաղաքական գործիչ կամ ներկա քաղաքական գործիչ, եթե ճշմարտությունից իր ասելիքը կիլոմետրերով հեռու է, դա ենթարկվելու է քննադատության, ճշմարտությունը բարձրաձայնվելու է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է վերջնարդյունքում որոշողը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին որոշեց, որ այս շարժումը այլևս անելիք չունի մեր ներքաղաքական կյանքում։ Բայց շարժման առաջնորդը հայտարարում է, որ ավելի հուշկու, ավելի թիրախավորված, ավելի նպատակային գործողություններ են լինելու, որոնք ավելի կարգավորված կդարձնեն, կանոնակարգված կդարձնեն շարժումը։ Շարժման առաջնորդը նաև մեկ այլ արտահայտություն է իրեն թույլ տվել, որ ճտերն աշնանն են հաշվում, սա հենց այնպես արված արտահայտություն չի իմ խորին համոզմամբ։ Աշնանը մեզ սպասվում է շատ բարդ աշխարհակաղակական իրավիճակ, հենց կոնկրետ մեր տարածաշրջանում Ադրբեջանը պատրաստվում է Մեջլիսի արտահերտ ընտրությունների, COP29-ը տեղի ունեն, COP29-ի ավարտից հետո Ադրբեջանը նաև ռազմատենչ ռետորաբանությունը էլ ավելի կկոշտացնի մեր նկատմամբ, ինչու ոչ, կարող են սահմաններին անկայուն իրավիճակ ստեղծվել, ու Հայաստանի Հանրապետությունում սրբազան, ինքնասառեցված սրբազանը պրոցեսներ է ուզում գեներացնել։ Ես մի անգամ չի որ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, Վազգեն Գալստանյանը եւ իր շուրջ հավաքված Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները, հատկապես որովհետեւ նրանք են ճնշող մեծամասնությունը, եթե չլինեն Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները նրա կողքին, ապա նա կմնա միայնակ ինքը եւ իր խոսափողը, հավաստիացնում եմ ձեզ, նրանք հույս են դրել իրենց առաջ, խնդիր են դրել իրենց առաջ փոխանցումներով Ադրբեջանի հետ։ Ես չեմ ուզում պնդել, որ դա պայմանավորված է, դա լրելիայն համաձայնության արդյունք է, փոխանցումներով Ադրբեջանի հետ, փոխանցումներով Ռուսաստանի Դաշնության իրենց գործընկերների հետ Հայաստանի Հանրապետության ներսում իրավիճակը ապակայունացնեն։ Նրանց խաղադրույքը հիմա այլևս ոչ թե հոգևորականի սկեմը եւ խաչն է, այլ սահմաններին սպասվելիք լարվածությունը։
դրա համար է որ քաղաքական դաշտում ստեղծվել է մեկ այլ պլատֆորմ, որը առաջարկում է հստակ օրակարգ, հստակ սցենար իրավիճակից դուրս գալու։ Այո, նաև բաժանարար գիծ է իր համար հասարակության մեջ քաշում, որպեսզի մենք հասկանանք ժողովուրդը ինչ ա ուզում ի վերջո, եւ այս 5-րդ շարասյունը Հանրապետության ներսում առհասարակ ինչ ա ուզում, դա եվրոինտեգրման օրակարգն է։ Այդ օրակարգին ես կանդրադառնամ, կհարցնեմ ձեզ, որովհետեւ նախորդ չափա դուք մասնակցում եք հենց այդ քննարկմանը, բայց այս թեման ավարտելու համար մի հարց եւս։ Այսինքն դուք կարծում եք, որ Մոսկվա, Բաքու եւ Հայաստանի այսպես կոչված ընդդիմություն, որն էս պահին առաջնորդում է Բաքրատ Գալստանյանը, եթե ոչ ուղղակի պայմանավորվածության արդյունքում, ապա գոնե այնպես են աշխատում, որ բանը հաստի նաև սահմանային լարվածության փաստերով, ես ասեմ, այո, այո, եկեք փաստերով, օրինակ Մոսկվա եւ ներհայաստանյան 5-րդ շարասյուն կապը ակնհայտ է, տարբեր դրվագներով դա ֆիքսվել է, դա արձանագրվել է, Մարիա Զախարովայի աջակցող հայտարարությունները, Կորոչենկոյի մեղադրող հայտարարությունները, անտաղան ծաղրածուներ լինելու մեջ եւ մի քանի միլիոններ, մի քանի տասնյակ միլիոններ ուղակի վատնելու մեջ Մոսկվայի հետ կապը այստեղ արձանագրենք եւ անցնենք առաջ։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանին, տեսեք, ադրբեջանական կողմը բավականին երկար ժամանակ չէր խոսում սահմանազրության մասին Հայաստանի Հանրապետության։ Երբ որ Վազգեն Գալստանյանը ամենօրյա ռեժիմով Սուրբ Աննայի բակից մեսիջներ էր հղում իբրև թե Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որ չգնան սահմանազրության փոփոխության, ադրբեջանական կողմը սա շատ լավ ընկալեց եւ սկսեց դիրքորոշման մեջ փոփոխություններ մցնել։ Ադրբեջանում չէին խոսում սրանից, հիմա շատ են խոսում։ Հիմա հստակ քաղաղության պայմանագրի ստորագրման համար ինչու ոչ նաև այսպես ուլտիմատում պահանջ են առաջ քաշում։ Իհարկե ես շատ ուրախ եմ, որ մեր արտաքին գործերի նախարարությունը կոշտ պատասխան տվեց Ադրբեջանին, բայց ամեն դեպքում այս հարցը ևս քննարկելի է։ Եթե մարդիկ փորձում են այս հարցը ևս շահարկեն, եկեք դուք բերել եք օրակարգ դա քննարկումների դաշտ, եկեք քննարկենք։ Եթե դուք կարծում եք, որ մենք այդ հարցից էլ կոնկրետ ես իմ համարցակ տեսակետ այս հարցի շուրջ եւս չեմ արտահայտել, չարաչար սխալվում եք։ Մենք մեր սահմանադրությունը պիտի փոխենք, որովհետեւ 2018-ին առաջին հերթին Նիկոլ Փաշինյանն է նախ իր խոստումների մեջ ներառել դա, որ պետք է փոխվի այդ սահմանադրությունը, մեծամասամբ պետք է փոխվի, Սերժ Սարգսյանի կոստյումը պետք է վերաձևվի, և ի վերջո 2020 թվականի պատերազմից հետո, հատկապես 2023 թվականի Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներից հետո, նաև սահմանադրության մեջ կան արտաքին ուժերին մեր դեմ գրգռող կետեր, և դրանցից մեկը անկախության հռչակագրի կետն է։ Մարդիկ հիմա, գիտեք, վախենում են խոսել, կլինի իշխող քաղաքական ուժից, կլինեն անհատներ, խիստ անկախներ, վախենում են այս հարցի մասին խոսել, բայց եկեք մի կողմ դնենք Ալիևին, եկեք մի կողմ դնենք անգամ Վազգեն Գալստանյանին, մենք մեր մեջ այս քննարկումն ունենանք։ Մի պետություն, Հայաստանի Հանրապետությունը, որը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը դրա մեջ, բացատրեք ինձ, խնդրում եմ, մեր սահմանադրության մեջ Լեռնային Ղարաբաղը մայր Հայաստանին միացնելու իղձը, երազանքը, ես չեմ խոսում օրենսդրական նորմի մասին, ես խոսում եմ իղձի եւ երազանքի մասին, որ իրենք այդպես են ներկայացնում, բոլորն են այդպես մեկնաբանում այդ կետը, ինչպես կբացատրեք։ Մի կողմ ենք դնում Ալիևին, էլի եմ ասում, Ալիևը շատ փոքր ֆիգուրա, որպեսի Հայաստանի Հանրապետության ներքաղաքական, ներհայաստանյան կյանքի մեջ իր քիթը խոթի, բայց եկեք գործիք նաեւ չդառնանք Ալիևի ձեռքին, եկեք այս լեգիտիմ հարցի շուրջ քննարկում, առողջ քննարկում ունենանք, արդյոք ճիշտ է այս կետը պահելը, թե ոչ։ Առողջ քննարկում նաև պետք է ունենալ Հայաստանի եվրոինտեգրման հարցի վերաբերյալ, եթե չեմ սխալվում, դուք նախորդ շաբաթ մասնակցել եք այդ քննարկմանը, կխնդրեմ ավելի մանրամասը ներկայացնեք, պարոն Մկրտչյան, այսինքն ինչ ենք ուզում մենք հանրաքվեով գնալ դեպի Եվրոպա, դեպի Արևմուտք։ Առաջին հերթին մենք ուզում ենք, որ այս ամեն ինչը հանրաքվեով ամրագրվի, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ հանրաքվեին այո են ասելու, եւ իրենց այոյով նաեւ պատնեշ եւ արգելք են ստեղծելու 5-րդ Շարասյան համար, անկախ նրանից Վազգեն Գալստանյանին կհաջողվի ոստիկանական զորքերին կողտ կրճելով որևէ պարագայում իշխանություն ուզուրպացնել, թե ոչ,
այդ պարագայում Վազգեն Գալստանյանը կլինի թե 1-ալ 3-րդ, 5-րդ Շարասյան ներկայացուցիչ, պարտավոր է լինելու Հայաստանի Հանրապետության կամ քաղաքացիների կամքի հետ առերեսվելու եւ ევրոինտեգրման օրակարգը իր աշխատանքային սեղանին պահելու, դրա շուրջ աշխատանք ծավալելու։ Սա ամենակարևորն է։ Հակառակ պարագայում կունենանք ուժեր, կունենանք ներկայացուցիչներ, ովքեր զենքի գործադրմամբ կփորձեն Հայաստանում իշխանություն փոխել, նոր հոկտեմբերի 27 իրականացնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ մասնավորապես իշխանությունների դեմն առնել։ Սա պիտի կանխի, առաջին հերթին սա է անում։ Երկրորդը, մենք լուստրացիայի process ենք նախաձեռնել։ Ես ուզում եմ տեսնել այն քաղաքական ուժերին, այն անհատներին, այն դեմքերին, ովքեր պետքա ევրոինտեգրման Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրակարգին դեմ արտահայտվեն կամ ոչինչ ամբարում լինեն։ Սա լուստրացիայի մի փայլուն օպերացիա կլինի։ Կարող են լինել եւ ուժեր, որոնք ասեն, որ ոչ։ Ժողովրդավար երկիրը, մենք ասում ենք ոչ, դեպի ԵԱՏՄ-ն մեզ ավելի ձեռնտու է գուցե։ ԵԱՏՄ-ն, գիտեք, այս մարտիկ միայն այնպես չի, որ առանձին շրջանակներ եւ 5-րդ Շարասյան ներկայացուցիչներ են այս պնդումն անում, ցավոք սրտի այս պնդումը նաեւ կատարում են իշխանական ներկայացուցիչներ, որոշ ներկայացուցիչներ, հիմնավորում են, որ բիզնես էլիտայի շահերին մենք կհարված ենք, բայց սա էլ փուչիկ է, մի մեծ փուչիկ, որը մի օր պայթելու է։ Եկեք արտահանման ցուցանիշները նայենք Հայաստանի Հանրապետությունից ինչ է արտահանվում, այն շրանդալից թվերը, որ մեզ ներկայացնում են իբրև մեր ձեռքբերում, մեր բիզնես էլիտայի ձեռքբերում, դե կներ եք էլի չարչիության մակարդակի տնտեսական հարաբերություններ է ձևավորվել։ Միացյալ Նահանգների կողմից սանկցիոն iPhone-ները բերել Հայաստանի Հանրապետություն, ԵԱՏՄ շուկայի ապրանք դարձնել եւ տանել Ռուսաստանի Դաշնությունում վերավաճառել, սա տնտեսության եւ առավել եւս առողջ մրցակցային գործարար էլիտայի գործունեության մասին չի խոսում։ Սա փուչիկ է, որ պայթելու է։ Այսինքն եթե մենք խոսում ենք տնտեսվարողները չեն դուժի, այս դեպքում։ Եթե մենք գնանք դեպի Եվրոպա, ես պնդում եմ, որ iPhone արտահանող տնտեսվարողը դուժելու է։ Ու պարտավոր է ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կամքի հետ առերեսվելու։ Ադամանդ, զրույցներից մեկի ժամանակ Հովսեփ Խուշուդյանը արտահանող տնտեսվարողը ինչ որ առումով դուժելույա։ Հովսեփ Խուշուդյանը մի անգամ մեր հենց տաղավարում ասաց, որոշակի դժվարություն կարող է լինել սկզբի հատվածում, բայց արևմուտքը ինչպես օգնեց Վրաստանին, այնպես էլ կօգնի Հայաստանի Հանրապետությանը, ինչպես օգնել է Մոլդովային, այնպես էլ օգնելու է Հայաստանի Հանրապետությանը։ Առավել եւս օգնելու է Հայաստանի Հանրապետությանը, երբ որ անձինք այդ որոշումը չեն կայացնելու։ Երբ որ Նիկոլ Փաշինյան վարչապետը այդպիսի որոշում կայացնի կամ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, դա մեկ այլ բան է, բայց երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են իրենց հավաքական կամքը արտահայտում եւ հանրաքվեով այո ասում ევրոինտեգրմանը, սա բոլորովին այլ օրակարգ է։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելուց առաջ Ադրբեջանը տեսնի, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է լինել հապկում, այն հապկում, որտեղ մենք առնվազն ունենք երկու թշնամի, իդեմս Բելոռուսի եւ ինչու ոչ Ռուսաստանի Դաշնության, որ այդքան հապաղում են բարձրաձայնել, ապա այդ պարագայում Ադրբեջանը միանշանակ առանց մտածելու, առանց վարանելու հարցակվելու է Հայաստանի Հանրապետության վրա, բայց բոլորովին այլ իրավիճակ կունենանք, երբ որ ევրոինտեգրման ճանապարհը բռնած Հայաստանի Հանրապետություն ունենանք։ Սա առաջին հերթին անվտանգային խնդիր է լուծում եւ շտապողականությունը մեր կողմից, որ ցուցաբերվում է իրականում, իսկ իրականում մենք ցուցաբերում ենք հստակ ժամկետ ենք սահմանել երամսյա ժամկետում կամ 4 ամսվա ընթացքում, այնտեղ նաև խոսք է հնչել Արամ Սարգսյանի կողմից, որ սա նաև ինչ-որ առումով անկախության հանրաքվե է լինելու, սեպտեմբեր 21-ին իրականացնելու, իզուր չի։ Սա առաջին հերթին անվտանգ է։ Ես ուզում եմ հասկանալ, Եվրոպան ինչպես կարձագանքի, այսինքն երբ տեսնի մենք այստեղ հանրաքվեն, կանում հասարակության մեծամասնությունը ասում է այո, ինչպես դուք եք կանխատեսում, դա ինչ կտա մեզ, ինչպես կարձագանքի դրան նույն Եվրոպան։ Դե Եվրոպան մի քանի անգամ առնվազն ապացուցել է ռազմատեխնիկական համագործակցությունը եվրոպական առանձին պետությունների հետ, դրա մասին է խոսում, որ Եվրոպան պատրաստ է ավելի քան մոտ լինել Հայաստանի Հանրապետությանը, եւ այն թեզը, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է մոտենալ Եվրոպային այնքան, որքան Եվրոպան դա թույլ կտա, գիտեք, ավելի լավ իրավիճակը լղոզելու համար եզրույթ կամ, չգիտեմ, ձևակերպում դժվար է գտնել։
Եվրոպան բազմիցս ապացուցել է, որ պատրաստ է Հայաստանի Հանրապետությանը մոտ թողնել։ Պատրաստ է ժողովրդավար պետությունների շարքը իր ընտանիքում ընդլայնել, իսկ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է։ Առավել եւս նորից եմ կրկնում, եթե դա կայացնում է այդ որոշումը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, սա հավելյալ նաեւ վստահության չափաբաժին է ավելացնում Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, որովհետեւ նորից եմ կրկնում, որևէ նախկին կամ ներկա օլիգարխ, որևէ 5-րդ Շահրասյան ներկայացուցիչ, անգամ եթե հնարավոր լինի Հայաստանի Հանրապետությունում իշխանություն զավթել եւ ուզուրպացնել, ուղղակի պարտավոր է համակերպվել այս օրակարգի հետ, որովհետեւ ժողովուրդն ա դա ընտրել։ Ինչու են խուսափում այս օրակարգից մարդիկ, 5-րդ Շահրասյան ներկայացուցիչները ինչու են հիմա բալանսավորված քաղաքականություն եզրույթն հետել հանրային քննարկումների տիրույթ։ Չկա բալանսավորված քաղաքականություն։ Մարդիկ, ովքեր խոսում են բալանսավորված քաղաքականությունից, սա ուղղակի ստախոս են, ուղղակի խափում են մեր հայրենակիցներին։ Եթե մենք խոսում ենք բալանսավորված քաղաքականությունից, եկեք օրինակներով խոսենք։ Բալանսավորված քաղաքականության մեջ մտնում է օրինակ Ռուսաստանի Դաշնությանը մի քանի 100 միլիոն դոլարի զենքի պատվերը, որը միջև այսօր չի կատարվել։ Այդ դեպքում, երբ մենք գնանք դեպի Եվրաինտեգրում, երբ լինի հանրակվե, չկա որոշակի ռիսկ, որ Ռուսաստանը կհրահրի Ադրբեջանին գնալ պատերազմի։ Ռուսաստանի Դաշնությունը առանց Հայաստանի Հանրապետության այդ ռազմավարական կողմնորոշման էլ բազմիցս փորձեր արել է եւ հրահրել է Ադրբեջանին մեր դեմ։ Վառ օրինակ սեպտեմբեր 13-ին ռազմական գործողությունները, ռուսական լքված ուղեկալս Յունիքում, զենքի չվաճարքը, Վազգեն Գալստանյանական լեքսիկոնով ասած, այլ դրվագներով հապկի մասով իր պարտավորվածությունների չկատարումը, 97 թվականի երկկողմ փոխօգնության պայմանագրի չկատարումը, որն ասենք, որը թողենք։ Եվ վերջին հարցը, նորից քննարկում լինելու է Եվրաինտեգրման հետ կապված, թե արդեն կան որոշակի, այսպես ասած, հստակ կետեր, որ սա պիտի լինի, սա պիտի լինի։ Ես անկեղծ ասած չեմ տիրապետում, կա պայմանավորվածություն։ Իհարկե քննարկումները միանշանակ պետք է շարունակեն, բայց ես անկեղծ եմ ասում, իմ տեսակետը բարձրաձայն նաև ասել եմ, ես տեսնում եմ միտում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իսկ ես երբ որ ասում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ես ինձ համար գոնե հստակ տարանջատում եմ Նիկոլ Փաշինյանին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։ Կուսակցությունում այո կան մարդիկ, ովքեր գոնե թե փորձում են մի մասը փորձում ասած առայեսնել 2026-ի նախընտրական իրենց քարոզարշավին, մի մասն էլ ուղղակի զգուշավոր է։ Ես հիմա ուզում եմ դիմել հենց վարչապետ Փաշինյանին, որովհետև այս իրավիճակի պատասխանատուն առաջին հերթին ինքն է, եւ աստված մի արասե, եթե աշունը այն պնդումները բազմաթիվ գործիչների եւ նաեւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության, որ Ադրբեջանը խաղաղության պայմանագիրը ձգձգելով միտում ունի աշնանը ռազմական գործողությունների գնալու, եթե գնաց Ադրբեջանը ռազմական գործողությունների, պարոնայք, իսկ Հայաստանի Հանրապետության ներսում 5-րդ Շահրասյունը վխտում է եւ իր գործողություններով ամեն ինչ անում է, որպեսզի իշխանապողություն իրականացնի, իշխանությունն ուզուրպացնի, ու եթե այդ 5-րդ Շահրասյան թիկունքում էլ Ռոբերտ Քոչարյանն է, դա էլ ակնհայտ։ Հայաստանի Հանրապետության ինչ ապագայ է սպասվում, եթե Եվրաինտեգրում միանշանակ չի սպասվում այդ բարագայում։ Հայաստանի Հանրապետությունը գուբերնացում է սպասվում, սրա պատասխանատուն օրվա իշխանությունն է, եւ որևէ մեկից համար ինքնանպատակ չի հանրակրվեին հապճեպ օր առաջ գնալը, ինքնանպատակ չի, սա հանուն Հայաստանի Հանրապետության գործողությունն է, եւ այստեղ է, որ ես իմ տեսակետն արտահայտում եմ եւ ասում եմ՝ տիկնայք եւ պարոնայք, եկեք թե հապկից դուրս գալու որոշումը, թե Հայաստանի Հանրապետության ռազմավարական կողմնորոշումը հայացնել ուղել դեպի հավաքական արևմուտք եւ Եվրամիություն, որևէ մի քաղաքական ուժի, որևէ մի անհատի սեփականությունը չդարձնենք, սա նեղ քաղաքական, նեղ կուսակցական պատուհաններից այս հարցին չնայենք։ Եվ իզուր չի, որ նաև 4 քաղաքական ուժերը հենց ընտրություններից 2 տարի առաջ են այս օրակարգը առաջ քաշում։ Առաջին հերթին Հայաստանի Հանրապետության շուրջ հավելյալ անվտանգային բարձիկ ստեղծելու համար, եւ երկրորդը նաեւ քաղաքական դաշտ առողջացնելու գործընթաց է սա, որպեսզի 2026-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ազատենք այս գլխացավանք առաջացնող խորհրդարանից, առաջին հերթին խորհրդարանական ընդդիմությունից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, հյուրը քաղաքագետ Հարություն Մկրտչյանն է, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։